Buhar? Mama? Բայց դուք ինչ գիտեք, թե ինչ եմ ուզում ասել։ Մամա ջան, քո նախորդ 7 գրեթե անիմաստ նկատողություններից հետո դժվար չի կռահել, թե ինչ ես ուզում ասել։ Ես ուղղակի մի հարց եմ ուզում տալ Գոհարին։ Լավ, տեսնենք։ Գոհար, կարող ես ասել, թե հիմնականում որ 3 տարերով են վերջանում հայկական ազգանունները։ Բնական է Յանով, առանց ովի, Յան էլի, առանց էլի, Յան։ Ահա, դե որ բնական է Յան, ուրեմն գնում ես խոհանոց, այնտեղից բնական Յան գազավորված հյութ ես բերում, որ չես տեսնում կոկորդս չորացել է։ Մամա, բայց մենք պայմանավորվել էինք։ Բայց ես ինչ արեցի, դա իր պարտականությունն է։ Հա, ճիշտ ես ասում, մամ ջան, ուղղակի։ Այ, ես ինչ լավ շորիկա, հաստատ սրանից առաջ։ Իմ սենյակ, չեմ կարողանում տեսնել, թե ինչպես է դանդաղ մահանում իմ տանը դրված ավանդույթները։ Իգրան, ասում եմ ես որ կինո չգնանք, հա՞։ Դեք ինձ դել աղբորպես շատ եմ խնդրում էլի, մեզ մենակ մի թողեք։ Սիրելիս, ճիշտ ես ասում, կարող ենք ցերեկային սեանս գնալ, իսկ երեկոյան էլ թատրոն։ Դու դա լուրջ էիր ասում։ Միանգամայն լուրջ։ Էյ, պարոն Ավսիսյան, այդ ինչի՞ տենց կտրուկ փակեցիք։ Չլինի, չարաճճի վիդեոներ էիք նայում, հա՞, չարաճճի վիդեոներ։ Մայա։ Հա, լավ, ընդունում եմ, չափն անցա։ Տեսնես մեկ ուրիշը կա, որ ինձպես ձեզ կես խոսքից հասկանում է։ Պատկերացրու կա։ Մեր մոտ էլ աշխատում է, ուն Աննայա։ Ես վերջերս ամուսնացավ։ Ովոնի ձեր հումորից։ Իդեպ ուզում էի Աննայի հետ կապված բան հարցնեի։ Ասա։ Ինչպես գիտեք, HR-ի պարտականությունները ին վրա է, հասարակայնության հետ կապեր էլի։ Մայա, ես HR-ը գիտեմ ինչ է։ Մի խոսքով, ես մեր բոլոր աշխատակիցների մասին ամեն ինչ գիտեմ, բայց այ Աննայի մասին ոչ մի տեղեկություն չունեմ։ Միայն գիտեմ, որ լավ մասնագետ է ու հիանալի ամուսին ունի։ Իսկ այ ծնողների, քույր եղբայրների մասին ոչ մի բան չգիտեմ։ Կոգնեք ինձ այդ հարցում։ Աննայի ծնողները ավտովթարից մահացել են, իսկ քույր ու եղբայր էլ չունի։ Ու այս թեմայով լավ կլինի, որ դու իր հետ չխոսես։ Ես ինչ վատ բան ասեցի, իհարկե չեմ խոսա։ Դե լավ, գնամ չխանգարեմ, հա։ Բարև ձեզ, Տիկին Մովսիսյան։ Իդեպ մենք ահագին նմանություններ ունենք։ Ես էլ եմ ես ելակի համով պեչենին շատ սիրում։ Ես էլ նպատակիս հասնելու համար ամեն ինչի պատրաստ եմ։ Ան, այդ ինչ էր ասում։ Նարիս, քեզ ինչ ա թվում, որ հասկանա այդ ինձ ամպուշ կտրած գնա, էյ։ Բարև Գոհար ջան։
Կարող եմ ներս գալ։ Օհ, կլոմիկա։ Քյուտես։ Դե հերիք եղավ էլի։ Բարավ մի կոմից, դու մի կոմից կյանքս կերա կարդել։ Դու ճոք ելես, որ գալիս ենք ստել ես ուտ երկար մարդ են։ Գիտես ա, որ ստե չեմ կարա աշկունքը թանեմ, արա։ Համե տատին քեզ ինչ, մեզ ասաղորով ասցել են։ Դորա ինձ էլ վազսներ էլի։ Մի տխրիմ խոչոցի։ Այյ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 յ
Գանդա, ինչ ես եկե? Դե անցնում է այստեղով, ասեցի մտնեմ, տեսնեմ տիկին Ստելան ոնց է։ Ոնց է լինի, մի քանի տարի աշխատել եմ էլի այստեղ։ Հա, բայց դու լավ չես, չէ՞ ոնց որ։ Արդեն լավ ես։ Հա, դե դա սովորական սննդային ալերգիա էր, դե անցավ, շուտ անցավ։ Իսկ ուրիշ ոնց ես գանդա։ Ուրիշ տող եմ։ Է, շատ ուրիշ եմ լավ։ Ընդհանրապես շատ լավ եմ, կարող եմ առաջանալ։ Ճիշտ ասած, չէ։ Մեծերի տունը մարդ չկա, էլի։ Այն նույն ուրախ ու հումորով գոհարն ես մնացել։ Փաստորեն ճիշտ էի լսել քո ձայնը։ Բարի գանե ջան։ Բարի։ Նատա։ Բայց ինչի՞ չեք առաջանում։ Ահա, ես էլ էտ էի ասում, ասում եմ, ինչի՞ չեք առաջանում։ Համեն չեք։ Անգիտեմ դու այս թեմայով չես սիրում խոսալ, բայց մի օր պիտի խոսաս։ Ուզում եմ պատմես ծնողներիցդ։ Ախր ոչ մի բան չգիտեմ իրանց մասին։ Կարող ես այսօր պարավը ինչ ասես, որ սարքեմ։ Դուքванց վար իրար հետ մտալիմ եք։ Դա քիշում եմ, որ ասես։ Խոհարել ես ինչ ես։ Դե կամ բան ֆիքս։ Ես գիտեի, որ տորը գալու է։ Բայց ես չգիտեի, որ ես 5 շաբթի օրերից սենց վախենում ես։ Դեռ թողնա դա, խոսա չես տանում վախեցած ա։ Ես գիտեի, որ արևին մի օր ճաղերի արանքից եմ նայելու։ Բալա ջան, նորմալ բան ասա, բան հասկանանք։ Նախկինները վերադարձել են։ Կողա։ Մի հատ նորմալ կարաս այդ ամեն ինչ պատմես։ Նախկին գայանեն։ Նախկին խոհարար էլի։ Հենց հիմա եկելա ու հյուրասենյակում Ստելիկի հետ նստած խոսում են։ Բաս ծայրը։ Ինչ են խոսում, չէ՞ եկե։ Չգիտեմ։ Լավ։ Հիմա Սլուշից է կամանդիս։ Չենք խառնում իրար, հանգիստ։ Դու եթե մեզ ընդդե, փորձում ես ամեն ինչ լսես, ճոգես ինչի եկե, ինչ ասում։ Ուտես փողնում վեր սկսնում տեղոտ։ Ամեն մեկը տանցնում է ձեր գործերին։ Հելար։ Դա պարզապես սննդային ալերգիա էր, բայց ամենազարմանալին այն էր, որ ես նարնջի հետ կապված ոչ մի բանի չէի կպել։ Այսինքն դու հիվանդանոց ես պարկել։ Իհարկե ոչ։ Ինձ առաջին օգնությունը ցուցաբերեցին ու ես հենց նույն օրը գնացել եմ տուն։ Ես մեզ կարող ասեց, որ քեզ 45 օր պահելու են։ 45 օրը դարավ 40 օր, որ ես արդեն աշխատում էի այլ ընտանիքում։ Հիջի։
Մամջան, պապջան. Դեսա ինչ ջիգերով ասաս պապջան. Գայնց եմ պատմեց, որ ոչ պարկելա, ոչ էլ հիվանդա եղել. Նենց որ շուտով ամեն ինչ պարս կդարնա. Գայն, ես ոնց հասկանում եմ ճիշտը թռնելնա. Ինչ թռնել այդ տղային չես խոսում. Կամայց է չես ինչ նվնվոցներա, արա ես կեզ տենց է դաստիրակ է, ինչ թռնել, համե շուտ կբրնե, համե վերջի վերջո, որ դե կարանք էլ սես փող ունենանք. Բա ինչ ենք անելու, լեսա հերտով սկսելու են հարցեր տալ. Ասեմ ինչ անենք, սուխոյ հատ կազ. Դե, յանիմ, չոր մերժում էլի։ Ոչ ինչ չեմ տեսը, ոչ ինչ չեմ լսը, ոչ ինչ չեմ հիշում. Ես ասում էի չէ, որ մեր ընկերության առաջին դիկին Ալաբուլա է երևում։ Խի, ինչ աղել որ։ Դե պարզվում անայի ծնողները մահացել են, այսինքն տենց համտածում իմ ուքը ընդհանուր հարիվ շեֆը։ Ինչի տենց չի, իրա ծնողները մահացել չէ։ Դե եթե տենց է, ուրեմն Աննան հանդերձյալ աշխարհի հեռախոսի կոդերը գիտի, որովհետև ինքս անձամբ այս գեղեցիկ ականջներով լսել եմ ոնց հոր հետ խոսում։ Բայց կարող է ինքը իր սկեսրայրի հետ էր խոսում, որովհետև ես կինոներում տեսել եմ, թե ինչպես է սկեսրայրին պապա ասում։ Լսի Միքո, ես շատ լավ գիտեմ ոնց է աղջիկը իր հայրիկին պապա ասում ու ոնց է իր ամուսնու հայրիկին պապա ասում։ Նենց որ Աննայի դիմակը շուտով Կարծում եմ ճիշտ կլինի Գոհարին ու Գևորգին կանչել այստեղ։ Համաձայն եմ։ Հա, ինձ էլ այդ օգրքիր։ Ինչի են նման բան ասել։ Գևորգ, Գևորգ։ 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 Գոհար։ Կանչել եք Սիկին Տելա, Տիկին Ստելա։ Այո, Գոհար ջան։ Բարև ձեզ, պարոն Մովսիսյան, կանչել եք։ Այ, օրը սարեմ։ Ինչ եղավ, Գևորգ ջան։ Անենց արձագանքեցի, ոնց որ Համլետի 100-ականին ես տեսել։ Չէ, ուղղակի ես մտածում էի Գայանն են, Տիկին Գայանն մահացել է։ Ձեզ տենց հոտ էլի, հա։ Մենք հենց դրա համար ենք ձեզ կանչել, որ հասկանանք, թե ինչ ա պատահել Գևորգ ջան։ Բարոսնակ, ինչ ա պատահել, բա ոնց։ Այստեղ թյուրիմացություն ա եղել, ու մենք ուզում ենք հասկանալ։ Ձեզ հետ ենք խոսում, քանի որ դուք եք գնացել շտապօգնության մեքենայի հետևից ու ասացիք, որ Գայանեն ծանր հիվանդա ու 45 օր պիտի պարկի հիվանդանոցում։ Մենք դες բան ենք ասել։ Այո։ 13-րդ սերը։ Մենք դες բան չենք ասել։ Հաստատ, ու լակոտ չեմ։ Գոգանա ասա։ Ես ինչ, ես շոֆեր տղեմ։ Տանեմ, բերեմ, ավտոյով, ավտոյ մեծ սպասեմ, այ գոգանայի, չէ՞ լու բժշկի հետ խոսացել։ Երևի հենց բժիշկն էլ ասել է իրան այդ պահով էլի, չէ՞ գոգա, բժիշկն է չէ ասել։ Ա, ճիշտ է, հենց բժիշկն էլ ասել է, այսօրվա պես հիշում եմ, ասեց, որ Գանցայի վիճակը ահավոր վատ է, որ չմահանա լավ է։ Ինչ ձևի էր այդ բժիշկը, Գոհար ջան, հիշում ես? Իհարկե հիշում եմ, սպիտակ խալաթով։ Անունը, տեսքը։ Չէ, այ այդ մեկը բացարձակ չեմ հիշում, ես տենց մանկությունից եկած խնդիր ունեմ էլի, ֆոբիայի նման բանա, որ բժիշկներին տեսնում եմ, սենց խուսափում եմ էլի իրանց դեմքին նայեմ, չէ։ Ոչինչ չեմ հասկանում, բժշկի ինչին էր պետք նման բան ասելը։ Բա ես ոնց չեմ հասկանում։ Լավ, Գայանի ջան, երևի բժիշկը ուրիշ հիվանդի հետ ա քեզ խառնել։ Լավ, որ դու դուրս գրվեցիր, ինչի՞ մեզ չզանգեցիր։ Ճիշտն ասած, Գրիգորից իմացա, որ նոր աշխատող ունեք ու որ դուք ինձ մոտակա ժամանակներում չէիք ուզենա տեսնել։ Հողի հարսիկ ունեք տանը, դրա համար էլ չզանգեցի։ Դե, եթե մենք ձեզ պետ չենք, գնանք էլի։ Գնացեք։ Գևորգ, Գրիգորին կասես մի հատ թող գա այստեղ։ Yes, sir. Mm-hmm.
Մենք լավ բրծանք։ Մնացիք դուք Գրիշցա։ Գրիշցա գնա, քեզ թափով կանչում են։ Ուզում են հարցնել քեզ գայանեին, ասել որ իրան չեն ուզում ստենան։ Ինչ ստենց էլ ասին, ասին թող թափով գա։ Դե հա էլի։ Իսկ լեց ջահին ասին թե դոբրի մեջ։ Կլի տենց այս շշ հարցեր չտաս, արա։ Ավելով մտածես ոնց հանենք այս ամեն շտակից դուս գանք։ Մի խոսքով ես թռա։ Ոնց որ ասում ա, վարորդի տեղը գարաժում է։ Ճիշտ ասում։ Որ կան մեզ ցես տնան, իրանք կկասկածեն։ Ես կասեմ, որ ես չեմ եղել։ Իմ հեռախոսից են զանգել, ուզեցել են գլխի սարքել։ Թե դու ու մեզ պետք ընդհանրապես, որ միատե ուզենանք ու գլխի սարքեն այդ տղա։ Նա ճիշտ է, բաբշե չխոսել է։ Բայց դրա համար հիմնովին պատճառներ է պետք։ Ինչ եղավ այդ մարդը։ Էսա ուշանալու են, գիտես։ Ես ձեզ գործերից ետեմ գցում։ Ոչ մի գործեր չունենք Գահնե ջան, ուղղակի 1001 որոշել էինք կինոթատրոն գնալ ու շուտով մեր սեանսն է, բայց միչև չփարսենք թե ինչ ա պատահել, ոչ մի տեղ էլ չենք գնա։ Գիքոր, քեզ ինչ ա պատահել։ Լավ Գրիգոր, հիմա ասա, ինչի ես Գայանեին ասել, որ մենք իրան էստեղ չենք ուզում տեսնել։ Լավ, այսպես անենք։ Դու Գայանեին նման բան ասել ես։ Ուրեմն ես ուտա խոսում։ Իսկ եթե թուղթու գրիչ տանք։ Հրաշալի գաղափար։ Հուսով եմ հիմա կհասկանանք, թե ինչ ա պատահել։ Ո՞վ ձեռագիր ունես Գրիգոր, բան չհասկացա։ Բարի ձեզ, պարոն Օվսեսյան, այն որ ասել էիք երկուսանց կես մեքենան պատրաստ լինի է, երկուսանց կեսը, մեքենան է պատրաստը, գնանք, գնանք։ Մերսի Գևորգ ջան, գնա հիմա գալիս ենք։ Գրիգոր, դու էլ կարող ես գնալ։ Գայանե ջան, ափսոս որ չկարողացանք պարզել ինչ ա եղել, բայց խոստանում եմ անպայման կպարզենք։ Խնդիր չկա, պարոն Տիգրան։ Կուզես քեզ էլ տանենք։ Չէ, շնորհակալ եմ, ես ուղղակի մի քանի անձնականիր ունեմ խոհանոցում, եթե կարելի է վերցնեմ։ Ես դրանց համար էի եկել։ Հա, իհարկե կարող ես վերցնել, մենք ուղղակի պետքա գնանք արդեն։ Քրիստիայի ձենը դուրս չի գալի։ Ոնց որ պլստացինք։ Կամ էլ հակառակը։ Հիմա ոնց ասում են, նորությունների բացակայությունը արդեն լավ նորություն է։ Աղջիկ Օգա, եթե մի անգամ էլ դες կուլտուրնի բարեր օգտագործեցիր, աչքդ կհանեմ, չեմ նայ որ աղջիկս ես։ Աղջիկս ես։ Ես եղավ 3։ Էլ քանի հատ ես խմելու, ասա մի անգամից հոգեբանորեն ես է տրամադրվեմ էլ։ Նար, դե ինչ պատմեմ։ Պապաս փոքր բիզնես ուներ։ Դե որոշեց բիզնեսը մեծացնի։ Տունը գրավ դրեց։ Դե ոնց որ չստացվեց, ինքն էլ ծանր տարավ էլի։ Դե մաման էլ տնային տնտեսուհի էր։ Հետո որ տունը վաճառեցինք, ոնց որ էդ էլ չեղավ էլի։ Մի խոսքով էտենց։ Ան, դու մենակ այդքանն ես հիշում քո ծնողներից։ Դե չէ իհարկե։ Դե բա շարունակ։ Հիշում եմ, ես ու պապաս մի անգամ մանկական երկաթուղի էինք գնում, այսօրվա պես հիշում եմ,
մեքենա չունենք, պիտի ավտոբուսով գնայինք։ Ինչ գսես, չեմ հասկնար, թունովիս։ Բան որ լավ էլ աշխարհիկ հայերենով էիք խոսում, տիկին։ Էն որ ասում էիք, չեմ նայի, որ աղջիկը սա։ Ես ամեն ինչ հասկացա, Գոգա։ Կանչ, ես չգիտեմ դուք ինչ եք հասկացել, բայց հաստատ ինչ որ հասկացել եք, սխալ եք հասկացել, որովհետև այժմ միան Նեշկա Գանտյայի հետ մենք շատ լավ հարաբերությունների մեջ ենք ու ոնց որ մայր ու աղջիկ ենք, էլի։ Գնինք, Տիգրան ու Ստելան գնացին ոնց որ պրծանք։ Գրիգորի հետ էլ ա՞ն ենց մտերմացել, որ ամուսնու պես ա վերաբերվում։ Դե այդ ավտոբուսն էլ էր լիքը, պապան ասեց կարող ա չգնանք, ասեցի չէ էլի գնանք, հետո ասեց իսկ կարող ա այսօր չգնանք, ասեցի չէ էլի արի այսօր գնանք, ու տենց, հետո ուրիշ ավտոբուս եկավ, այդ մեկը կարայինք նստենք, բայց ոնց որ էդ էլ չկարողացանք էլի, չստացվեց։ Ան, արի հերիք հայելի, հետո կշարունակես, հա, պատմությունդ։ Ինչի փոշմանեցիր։ Դե երկու գործ ունեմ, օրը կպրծնեմ, ինչև պատմես։ Լավ, ոնց կասես։ Քեզ խոհանոցից ինչ-որ բան բերեմ։ Չէ, նորմալ է, չէ։ Աննա, այն Պովոր Գայանն է եկել մեզ պալիտա արել։ Ստելը հենց հաստատ պատմելու է, քանի քեզ էլ բալիտ չի արել, մի բան արա, թե չէ հորը սարև։ Գևոր, լսի ինչ եմ ասում։ Պաստորեն դուք բանդա եք, հայր մայր դուստր։ Գանչա, մամայի սարև, թե ինքը իմ պապանա։ Իզուր մի երդվիր։ Մտացում եք, ես կարամ սուտ երդում ուտեմ։ Մի մարդ, որ իրա մայրիկին գործեին թունելու համար պատրաստ ասենց ստոր քայլերի, կարա եվ սուտ երդվի, ինչ կա որ։ Ուրեմն լսի, Տիկին ջան, հլը մարդ չի ծնվե էս երկրի վրա, որ իմ անունով սուտ երդում ուտի, նես որ իմ աղջիկը ճիշտ ասում։ Ասեմ, քանի որ այսօր իմ ազատ օրն է և ոչ մի տեղ չեմ շտապում, կմնամ այստեղ, մինչև Տիկին Ստելան կգա և ամեն ինչ կպատմեմ իրեն։ Ձեզ էլ առաջարկում եմ մեղայականով ներկայանաք, ասում եմ դա դատարաններում օգնում է։ Դե հազար գործ կունեն ասանելու, ես անձամ Ստելային ամեն ինչ կպատմեմ։ Իհարկե, ոնց շուտ գլխի չէի ընկել։ Իդեպ Տիկին, ձեր ամուսինը ինձ ասել է, որ ամուսնացած չէ, ավելի ճիշտ ամուսնալուծված է։ Հա, համ էլ ուզում եմ իմանամ, ձեզանիցով է իմացել, որ ես ցիտրուսներից ալերգիա ունեմ, ես դրա մասին ոչ մեկին չէի ասել։ Լավ, դատարանում կիմանանք։ Ես էլ Տիկին Ստելան, գնամ պատմեմ։ Դու ոչ մի տեղը չես գնա։ Պաստորեն դու էլ ես, հա ես բանդայից։ Պաստորեն։ Գևոր, կեզ դեռ ես առնում։ Չէ, ուղղակի կեզ ժամ առաջ վեց հատ ապերսին եմ առել ու ճզմել եմ սրա մեջ։ Ուրեմն նա ինչ ես ասում, դու ոչ մեկին սրա մասին չես ասում ու մոռանում ես ես տան ու ես տան բնակիչների մասին, իսկ եթե հանգործ դու խդ հերիքի ու ինչ-որ մեկը իմանա ու ես նստեմ, իմ փոխարեն կգան իմ ընկերները, իրանց փոխարեն իրանց ընկերները, իսկ իմ ընկերները, ավելի կոնկրետ իրանց ընկերները շատ են, բայց ես էլ վերջը չի, մեզ գարանտիաներ ա պետք, Գոգա լեհերոսիդ կամերա խոտու։ Հանավեց մալադես չախկալին, թե մտա հաղասմամ, թե
թե դաժան արարքները ոնց իտավեց անցավ լրիվ։ Վաղջուկն է, է։ Վերջ, ծամոնտաժը։ Ավ էց իզուրեմ մոնտաժարիր, դրա չստացված կադրերը ավելի ստացված էր։ Մենց մեկա, սիրում բան չի, ես տարիքի կնոջը հաչ հասնել տալ, մլավ էր տալ։ Իսկ սիրում բան է մարդկանց հացին բայսլնելը։ Ամեն թո իմնը, որ հինգջի ընտանիքը վնասակար իր առողջությանը։ Եթե վդրուկ որոշի պատմի, կոգաս վիդյոն ցույց կտա, ու այդ վաղ կհասկանանք արդեն, մեզ կհավատա, թե բանն երկող եկական կան։ Նայեք, յա։ Բանը, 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 բանը,